Ալվարդ, ի՞նչ ես անում։ Փորձում եմ պարզեմ, էս տղեն Իվանի տղեն ա, թե ոչ։ Ես Քիրք կուսակցության նախագահ Ղազար Հուշինսն եմ և պատրաստ եմ պատասխանել բոլորիդ հուզող հարցերին։ Դուք որևիցե կառավարման փորձ ունե՞ք։ Ուղիղ մեկ օր եղել եմ համատիրության նախագահի պաշտոնակատարը։ Կուզես ԴՆԹ տեստ անենք, ու դու համոզվես, որ այդ երեխան իմ տղեն չի։ Վաչագան ա իրա անունը, պապայիդ պատվին եմ դրել։ Նշանս էդ կուսակցությունը թողեմ առանց գիտարը։ Տակահան, Հակոբ, տակահան։ Չես կարծում, որ ժամանակն ա տեղափոխվեք արդեն։ Ես էս տնից ոչ մի տեղ չեմ գնալու։ Մենք դեռ էդ կտեսնենք։ Դե կտեսնեք։ Պապ ջան, տղուդ մի հատ 50 հազար կտաս, ընկերուհուս պետք է էդքան տենամ, ձեռս փող չկա։ Կթում ա, կթում ա։ Բնից իմ առանց կաչի։ Այս թափ թփուկները պետք է վերանալ մեր քաղաքից։ Քիթ կուսակցություն, մեզ անհրաժեշտ է պլաստիկ վիրահատություն։ Թող, ասում եմ, ձեռքս կոտրեցիք, թող։ Իվան։ Իվան, հիմա ուշադիր լսի, ինչ եմ ասում։ Ասացի տիկս։ Վաղը առավոտը գնում ես ու տղուդ բերում ես ստեղ։ Ժիրո Իվան 3, երեքշաբթի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։